Տաղանդներն հոմոսեքսուալիստները դառնան քաղաքական կատեգորիա։ Բայց վաղը, եթե ամբողջ աշխարհը լցված լինի աղանդներով և հոմոսեքսուալիստներով, ես նրանց պաշտպանել չեմ կարող։ Որովհետև ես դեմ եմ, թե քաղաքականության մեջ չկա բարոյականություն սկզբունքին։ Գոնե ներքին քաղաքականության մեջ կա բարոյականություն։ Իմ հանգամանքում ես համոզված եմ, որ արտաքին քաղաքականության մեջ կա բարոյականություն։ Իմ հարաբերությունների, իմ պարտներների հետ դրսում ստացվել եմ միայն բաց քաղաքականության պատճառով, փոխադարձ վստահության պատճառով, ես կարծում եմ, բաց չեն ստացվել։